Հաջողնային կառույցների համար։ Ինչ է սպասվում առույցների մայիս ամսվա ընթացքում։ Ընդհանուր տրամադրությունը և 4 կարևոր իրադարձություններ առույցների համար։ Շատ գեղեցիկ կարտ եմ տեսնում առույցների համար մայիս ամսին։ Սա շատ գեղեցիկ, սա մեծ հաջողության կարտն է։ Շատ հաջող ամիս ձեզ համար կլինի կամ դուք ձեզ շատ հաջողակ կզգաք հարգելի առույցներ մայիս ամսվա ընթացքում։ Դժվարանամ ասել մյուս կարտերը նայենք երևա, թե իրականում որտեղ ինչ առումով կլինի հաջող։ Եթե քննություններ եք հանձնում, աշակերտներ են, չգիտեմ, դպրոցում շատ լավ կլինի, շատ հաջող կլինի մայիս ամսին ուրիշ ինչ կարող է լինել։ Կարող եք նաև շատ ռոմանտիկ տրամադրված լինել, սիրային հանդիպումներ ունենալ, նաև սա ճանապարհն է, գեղեցիկ ինչ-որ ճամփորդություններ ունենալ, մոտիկ, սա հեռու ճամփորդություն չեմ տեսնում առանձնապես, շատ գեղեցիկ ամիս է, շատ հարաբերություններում անձնական, եթե աշխատանք եք փնտրում, աշխատանք կգտնեք, շատ գեղեցիկ լավ տրամադրություն ունեք, դուք ինքներդ ձեզ համենայնպես շատ հաջողակ կզգաք։ Տեսնում եմ հաջորդը 9 Քյարպինջի մահվան կարտը, շատ մեծ փոփոխություն է սպասում ձեզ, լուրջ տրանսֆորմացիա։ Տեսնենք ինչ առումով, ինչու՞մ է այսպես մեծ փոփոխություն, կամ կարող է լինել ինչ-որ մի բան վերջանում է ձեզ համար մայիս ամսվա ընթացքում։ Այստեղ տեսնում եմ ծառը նաև առողջության մասին է խոսում։ Ես կարծում եմ, եթե որոշ առույցներ ունեցել են ինչ-որ առողջական խնդիրներ, այսպես ասեմ, վատ եք զգացել, լուրջ բարդ խնդիրների մասին չի խոսքը իմիջիալոց, այլ ասենք ինչ-որ նևրոզներ, ինչ-որ այսպես ասեմ, ստրեսային պահեր կթեթևանա իրականում, կփոխվի եւ կվերջանա այդ վիճակը։ Ինչու եմ ասում, որովհետեւ այստեղ կարտեր եմ տեսնում տարօրինակ, տեսնում եմ լիլիան, տեսնում եմ ժամացույցը, տեսնում եմ այս, ինչպես ենք ասում, մտրակը եւ տեսնում եմ էլի ծաղիկը, նորից ծաղիկը դուրս եկավ, տեսնում եք այստեղ, սա այստեղ նույն ծաղիկն է, այս կարտերում նկարը տարբեր է, բայց սա նույն քլովերն է, նույն ծաղիկն է, որ այս կարտերում, Լենորման կարտերում ամենահաջող կարտերն են։ Ինչու ասեցի այստեղ առողջության մասին, որովհետև ես այստեղ տեսնում եմ լիլիաներ, այսինքն մի թեթև տխրություն, ինչպես ասեմ, մտազբաղ կլինեք, ինչ-որ անհանգստություններ եթե ունեցել եք, ինչ-որ ժամանակ է տևել, դա շատ այսպես նոր չի առաջացել այդ խնդիրը, եւ ինքներդ ձեզ մտրակահարել, որտեղ առույցներին այդ շատ հատուկ է, իրենց բավական լավ եմ ճանաչում, իրենք ունեն այսպես ոնց բացատրեմ, ես կարծում եմ, ես որտեղ ոչ մի կերպար չեմ տեսնում, ոչ մեկ սա ձեր հանդեպ ոչ մի վատ բան չի անում, ինչ անում եք, դուք ինքներդ եք ձեզ անում, ձեր մտքերով, շատ մտածելով, շատ մտահոգվելով, դրա համար դուք ինքներդ ձեզ կարող եք այսպես ներվային անհանգիստ վիճակում վիճակի մեջ գցել, այսպես ասեմ, փորձում եմ բառեր զգույշ ընտրել, չնեղացնեմ հանկարծ առույցներին, բայց այսինքն, այսպես ասեմ, ինչ որ մտածում եք, սա ձեր մտածմունքն է եւ բավականին տևական process, ինչ որ բան ձեզ անհանգստացրել է, ինչ որ բավականին ժամանակ է, դուք ինչ որ նեղվում եք, բայց շատ իրականում շատ լավ է լինելու, վերջանալու է։ Այս խնդիրը վերջանալու է, այս անհանգստությունը եւ ձեր այս նервային վիճակն է վերջանալու, շատ լավ է լինելու, շատ հաջող է վերջանալու, ձեր ժամանակավոր ստրեսները, եթե մինչև մայիս ունեցել եք, մայիս ամսին կթեթևանա, ձեր առողջական վիճակն էլ կթեթևանա դրանից եւ բավականին, այսպես ասեմ, շատ ավելի լավ կզգաք ձեզ, եթե հարաբերություններում խնդիր կար, կշտկվի։ Այո, եւ կկայունանա վիճակը։ Նորից կլինի ամեն ինչ շատ նորմալ։ Շատ նորմալ։
Եթե առաջին հատկապես ես տեսնում եմ 9, այսինքն եթե անձնական խնդիրներում ինչ որ ասենք ունեցել եք խնդիրներ, տեսեք, այստեղ տեսնում եմ 9 եւ այստեղ եմ տեսնում 9։ Կարող եմ ասել, որ խնդիրները եղել են անձնական, կվերջանան։ Անձնական խնդիրները կվերջանան, կմտնեք շատ ավելի կայուն շրջան, շատ ավելի հաջող ինչ որ этап, մայիսը շատ ավելի հաջող ամիս կլինի, քան ապրիլի, եթե ապրիլին ինչ որ խնդիրներ եղել են։ Հաջորդը տեսնում եմ խաչը։ Խաչը բավականին բարդ կարդ է, շատ բարդ, շատ ճակատագրական, ինչ որ լինում է խաչով, ես կարծեմ էլի եմ խաչ տեսել, էլի առույցների վրա, կարծես դեռ չի վերջանում, հա։ Սա ինչ որ խնդիր է, որ ձեզնից կախված չէ, ուղղակի այսպես անսպասելի, հանկարծակի, հետաքրքիր է, շատ նմանատիպ, կարծեմ իրավիճակ տեսա էլի առույցների համար, երևի ապրիլի վերջին 2 շաբաթվա համար էր, որ այդպես տեսա, կարծում եմ, ես եթե ճիշտ եմ հիշում։ Տեսեք, այսպես հանկարծակի, որ ասում եմ, հանկարծակի, ես այստեղ էլի 2 կարդ կա շատ։ Այ հարիր եմ պատմության, դրա համար պետք է օգտագործեմ։ Տեսնում շատ արագ ինչ որ լուր է գալիս, ինչ որ տեղեկություն է գալիս, եւ ձեզ մի տեսակ գցում է լաբիրինթոսի մեջ։ Այսինքն այդ լուրից հետո դրա համար խաչով, այդպես եմ ասում, շատ հանկարծակի, շատ ձեզնից անկախ հայտնվում եք մի վիճակում լաբիրինթոսում, որովհետեւ լուրը լսում եք եւ դա ձեզ մի տեսակ խառնում է իրար։ Կամուրջն եմ տեսնում, ձկներն եմ տեսնում եմ ամպերը եւ ժամանակը։ Այսինքն հարցը պետք է որ լուծվեր, բայց իրականում ձգձգվում է ժամանակի առումով, ասում եմ, եթե ես ապրիլի վերջում եմ, եթե չեմ սխալվում, տեսել եմ նմանատիպ կարտեր, ուրեմն պատմությունը իրականում պետք է վերջանար, բայց չի վերջանում, մի քիչ ձգձգվում է։ Եվ փոփոխություն կլինի այն իմաստով, որ դուք կարողանաք կամուրջի մյուս կողմն անցնել, դա կարող է լինել ինչ-որ ֆինանսական հարցերի շուրջ, որ բավականին ձեզ բարկացնում եւ բավականին անհանգստություն է պատճառում, սա կարող է ինչ-որ ֆինանսական լրացուցիչ ծախսեր, անսպասելի, լուրը լսեցիք, ինչ-որ պարզվեց ծախսեր են ձեզ սպասվում, բայց ես չեմ տեսնում, որ դուք փողի լուրջ պրոբլեմ ունեք, այսինքն սա մեծ գումարների մասին չէ, մեծ կորուստներ չեն լինելու, սա լինելու է պարզապես ծախս, ավելորդ ծախս, գլխացավանք, որ այսպես նեղվում եք, ամպերը նշանակում է նեղվում եք, որտեվ անսպասելի էր, ճիշտ ժամանակին չէր, երևի դուք բոլորովին այլ խնդիրներ, այլ հոգսեր ունեք եւ ստիպված կամուրջով պետք է կարողանաք այս հարցը լուծել։ Այդպես կարող եմ ասել, բայց նորից եմ ասում, ես չեմ կարծում, որ դուք սրանից աղքատանում եք կամ ձեր բոլոր գումարները չեք կորցնում, ուղղակի լրացուցիչ ինչ-որ ծախս է, որը շատ անսպասելի է ոչ ժամանակին։ Տեսնում եմ կին։ Տեսնում եմ կին։ Ինչ է նշանակում կինը այստեղ։ Ինչ է նշանակում այստեղ կինը։ Դե եթե հիշում եք, հենց սկզբում ասեցի, որ այստեղ շատ գեղեցիկ, ռոմանտիկ ամիս է սպասվում, ընդհանուր տրամադրությունը, դուք ձեզ շատ հաջողակ եւ շատ ձեզ մեծամասամբ շատ ուրախ երջանիկ կզգաք, որովհետեւ եթե էլի հիշում եք, ասեցի, եթե անձնական խնդիրներ կան, կայունանում են, անձնական հարցերը համենայն դեպս կայունանում են, եւ այստեղ տեսնում եմ աղջկա հետ կապված այս կարտերը բացեցի մեր աղջկա համար երիտասարդ։ Այո, անձնական հարցերն են կարգավորվում։ Այստեղ ընտրության, ինչ որ ընտրության առաջ է եղել, չեմ կարող ասել ինչ ընտրության, բայց վերաբերում է սիրային անձնական հարցերին։ Տեսնում եմ դրանից հետո զառերի կարտը նշանակում է պետք է մի քիչ զգուշ լինել, անձնական սիրային հարցերում աղջիկներին պետք է մի քիչ ավելի զգուշ լինել։
Ես հիմա շատ տարբեր բաներ եմ մտքովս անցնում։ Ես գիտեմ, որ առուց աղջիկները շատ խանդոտ են։ Շատ խանդոտ են, բայց հիմնականում իրենց խանդը նաև սեփականատեր են շատ խանդը գալիս է իրենց մտքերից շատ են տալիս առնում, շատ են մտածում, կասկածներ են ունենում։ Դրա համար տեսնում եք, այս անդադ ընտրության առաջ են, անդադ մեկ լավ են մտածում, մեկ վատ են մտածում եւ այսպես իրենք են իրենց անհանգստացնում եւ սիրային անձնական հարցերի մասին է խոսքը։ Սա կարծես զգուշացնում են աղջիկներ, զգուշ եղեք, այնքան էլ, եթե մի անգամ, չգիտեմ, այսպես խանդի տեսարան ցարքեցիք եւ կարողացաք բացատրվել, ամեն ինչ լավ եղավ, որպես Լիլիաներով տեսնում եմ, որ իրականում կբացատրվեք եւ ամեն ինչ լավ կլինի, ամեն անգամ ձեր բախտը չի բերի, որտեվ տեսնում եք, այս խաղ չէ, էլի չի կարելի մարդկանց զգացմունքների հետ խաղալ։ Մի քիչ ավելի պետք է, այսպես ասեմ, սիրային հարցերում ամեն դեպքում կանանց է վերաբերվում, պետք է մի քիչ ավելի զգուշ լինել։ Իսկ եթե սա տղամարդիկ են, ինչ որ կնոջ է, տղամարդն է խանդում, տղամարդիկ էլ առուսները շատ տաքարյուն են, շատ խանդոտ են եւ շատ սեփականատեր։ Եթե տղամարդիկ են խանդում, ապա իրենք են այսպես կասկածների մեջ եւ բայց զգացմունքներ կան, ես տեսնում եմ, որ մարդը սիրում է, ով էլ որ լինի կին, եթե տղամարդ, բայց պետք է շատ զգուշ լինել, ես այսպես կարող եմ ասել զառերի կարտով, պետք է շատ զգուշ լինել, իրականում ես ոչ մի վատ ավարտ չեմ տեսնում, իսկ ամիսը ընդհանրապես ասում եմ շատ գեղեցիկ եւ ռոմանտիկ հաջող ամիս է լինելու, պարզապես կարտերը զգուշացնում են, որ մի քիչ ավելի զգուշ եղեք անձնական հարցերում։ Ես ոչ մի բացասական կարտ չեմ տեսնում, մի քիչ այստեղ այս խաչով տեսնում եք ձեր գումարային ինչ որ անսպասելի ծախսեր, խնդիրներ են լինում, բայց ոչ շատ մեծ, ձեզ առանձնապես դա, չգիտեմ, ֆինանսական մեծ խնդիրներ չի առաջացնելու, բայց անձնական հարցերում ամեն ինչ շատ լավ է։ Եթե ունեք այդպիսի անձնական խնդիրներ, կասկածներ, դա պարզապես երևի թե ձեր երևակայության արդյունքն է։ Լիլիաներով էլ եմ տեսնում, ոչ մի խնդիր չկա։ Իրականում շատ ռոմանտիկ, շատ գեղեցիկ եւ շատ հաջող ամիս է լինելու, շատ։ Այս եթե ինչ որ դուք ձեզ անհանգստացնում եք ձեր մտքերով, դուք եք ձեզ անհանգստացնում։ Իրականում շատ լավ հարաբերություններ են եւ սրտով էլ կարող եմ տեսնել, տեսնում եք ինչքան ծաղիկ դուրս եկավ։ Ձեզ սիրում են, դուք սիրված եք։ Ոչ մի խնդիր չունեք անձնական հարցով։ Ինչի ես ձեզ սրտանց կամենում եմ, որ ունենաք երջանիկ գեղեցիկ ամիս։ Այժմ գնայինք գույսերի համար։ Ինչ է սպասվում գույսերին մայիս ամսվա ընթացքում։ Ընդհանուր տրամադրությունը եւ 4 հիմնական թեմաներ, ինչ կլինի կարևոր գույսերի համար։ Առաջին կարտը, որ տեսնում եմ, շատ աշխուժ կարտ է, շատ ինչ որ նորություն կգա, շատ շտապ, շատ արագ նորություն կգա։ Եթե նորություն դուք սպասում եք եւ ուշանում եք, մայիս ամսին կգա այդ հարգելի գույսեր։ Ես լավ կարտ եմ տեսնում եւ լավ նորություն եմ տեսնում։ Սա աշխուժություն կբերի ձեր կյանք, ուրախանաք, պիտի որ շատ ուրախ լինեք, որովհետեւ վերջապես մի դրական նորություն ստացաք, բավականին լավ կզգաք ձեզ դրանից։ Աշխատանքի հետ կապված տեսնում եմ ամպեր են կուտակված, միգուցե աշխատանքն է շատ։ Այստեղ էլ տեսնում եմ աշխատանքի հետ կորուստ։ Պարտադիր չի աշխատանքը կորցնեք, փորձենք մանրամասնել։ Կարող է հանգիստ աշխատանք էր, թեթև էր, այդ հանգստությունն է կորցնում, որտեղ ավելի նոր պատասխանատվություն են դնում ձեր վրա, պարտադիր չի անպայման աշխատանք կորցնեք, բայց աշխատանքի վայրում կարծում եմ մի քիչ ամպեր կան կուտակված։ Մի քիչ շատ, ինչ որ շատ են կարդերը այսպես ագրեսիվ։ Այո, աշխատանքի վայրում, այո, տեսնում եմ այստեղ տղամարդ։ Տեսնում եմ աշտարակը քանդված է այստեղ եւ տեսնում եմ գերանդին եւ աստղերը։
ինչ որ տղամարդ կա այստեղ, տղամարդը կարող եք դուք լինել, ովքեր դիտում են, կարող է ձեր, չգիտեմ, ընտանիքի անդամ տղամարդու մասին լինել եւ կարող է լինել տղամարդ, որի պատճառով են այս խնդիրներն առաջանում։ Բայց կարող եմ ասել, ինչ որ մեկը խոչընդոտներ ունի աշխատանքի վայրում իր առաջխաղացման համար։ Այսինքն ինչ որ ծրագրեր ունեիք, բայց ինչ որ մեկը փորձում է այդ ծրագրերի խանգարել եւ կտրել հանել, այսինքն ինչպես ասեմ, պրոյեկտ ունեիք, ուզում եք դուք ղեկավարել պրոյեկտը, իրականում ձեզ հանում են այդ պրոյեկտից։ Ինչ որ աշխատանք կար, որ դուք ուզում էիք անել, ուզում էիք գործը այս ուղղությամբ տանել, ինչ որ մեկը խանգարում է, արգելում է եւ չեք կարողանում շարունակել։ Ամեն դեպքում աշխատանքի հետ կապված։ Մյուս կողմից սա կարող է լինել նաեւ ինչ որ ճանապարհ, գործուղման եք ուզում գնալ, բայց իրականում ձեզ թույլ չեն տալիս։ Այդպես կարող եմ ասել։ Բայց դուք դեռ ձեր հույսը չեք կորցրել, ներողություն։ Ես տեսնում եմ այս սրտի վեցով սա ճանապարհն իրականում դուք փորձելու եք նոր ուղի գտնել, նոր ձևով փորձել ամեն դեպքում իրականացնել ձեր ցանկությունը, որ դուք շատ ինչ որ մի բան աշխատանքի հետ կապված, ել եմ ասում, դա կարող է լինել ճանապարհ կամ նոր ուղի աշխատանքում, գործունեության ինչ որ մի նոր ուղի, ինչ որ մի գործը ուզում եք ինչ որ ձևով շարունակել կամ ճանապարհ, ինչ որ մեկը փորձում է խանգարել, խոչընդոտել, թույլ չտալ, իսկ դուք դեռ չեք հանձնվում, դուք դեռ կշարունակեք պայքարել դրա համար։ Ես այստեղ տեսնում եմ օձ եւ ելի տեսնում եմ խաչիդաման, այսինքն սա կարող է լինել աշխատանքի հետ, այո, կարող է այս կինն է ուզում խանգարել ինչ որ ձևով։ Տեսնենք ինչ իմաստով է խանգարում։ Այո, եթե նույն կարտերը նորից դուրս եկան, տեսեք, էլի աշխատանքի հետ կապված, այսինքն կախված է ինչ որ մեկից, դա հիմնականում լինում է կին, որ ինչ որ կնոջից է կախված որոշում կայացնելը, կարող է ինքը լինել ձեր ղեկավար անձը, բայց ինքը կտրուկ դեմ է, չի ուզում, խանգարում է, աշխատանքի հետ կապված խնդիրներին խանգարում է այս կինը։ Դուք ասացի չեք հանձնվում, հիշում եք, ասացի, այո, եւ չպիտի հանձնվեք, դուք պետք է փորձեք ինչ որ ինֆորմացիա, ինչու է այս կինը, կա ինչ որ պատճառ, կա ինչ որ գաղտնի, կա ինչ որ մի, այսպես ասեմ, ինֆորմացիա, որին դուք տեղյակ չեք։ Ինքը ինչ որ պատճառներ ունի, դրա համար էլ չի թողնում, այսպես կտրուկ դեմն այդ նույն կարտերը դուրս եկան, տեսեք, գերանդին նորից, էլի կտրում, այդպես կտրուկ, բացարձակ ինքը հրաժարվում մերժում է։ Կարող է լինել, որ այս կինը, չգիտեմ, հաշվապահության բաժնից է ինքը ուղղակի ֆինանսները չի ուզում տրամադրել այդ գործի համար կամ ճամփորդության համար, որտեղ այստեղ գումար եմ տեսնում։ Երկուսն էլ կարող է լինել։ Կամ ինչ որ ինֆորմացիա պետք է իմանալ, փորձել հասկանալ, ինչու թույլ չի տալիս եւ այդ դեպքում միգուցե կարողանաք դեռ ձեր նպատակին հասնել։ Իսկ մյուս կողմից կարող է ուղղակի ներողություն, ուղղակի կարող է ֆինանսավորումը չեն տալիս։ Չեն ուզում ֆինանսավորել ձեր ծրագիրը կամ չեն ուզում ֆինանսավորել ձեր ճամփորդությունը։ Տեսնում եմ խարիսխը, այո, որոշ ժամանակ այս կնոջ այո, անձի պատճառով իրականում գործը կկանգնի եւ տեղից չի շարժվի, եւ բավականին պետք կլինի ջանք գործադրել, որպեսզի հասկանաք ի վերջո ինչ պետք է լինի, բայց այո, որոշ ժամանակ մայիս ամսվա ընթացքում միգուցե դեռ երրորդ կեսին պարզ չի լինի, ամեն դեպքում այդ գործը ձեզ կհաջողվի, թե չի հաջողվի։ Ես տեսնում եմ, որ ձեզ կա ինչ-որ մեկը, որ կարող է օգնել Իլաների կարտով։ Դուք մենակ այս հարցը չպետք է փորձեք լուծել, պետք է նաև միգուցե մեկ ոչ որևէ մեկի օգնությանը դիմեք, միգուցե վերադասի, միգուցե այս կնոջ վերադասին, ով որ չի ուզում ֆինանսավորել կամ չի ուզում համաձայնություն տալ ձեր ծրագրերին, ինչ-որ մեկը ձեզ կարող է օգնել։ Եկեք փորձեմ հասկանալ ի վերջո ձեզ կհաջողվի հաղթահարել այս խոչընդոտը։ Ես ինչքան հասկանում եմ, այստեղ հիմնականում աշխատանքային հարցեր էին։ Ես ոչ մի անձնական ուրիշ հարցեր չտեսա կույսերի հետ, միգուցե իրենք շատ զբաղված են իրենց գործերով։ Անձնական հարցեր առանձնապես չտեսա։ Ես կարծում եմ, տեսեք, այստեղ առաջին կարտը նորություն էր գալիս, միգուցե ինչ որ լավ նորություն էր սպասվում գալիս է, եւ այդ նորության արդյունքում է, որ ինքը որոշում է նոր ծրագիր, նոր ճանապարհ,
այսպես պլաններ է գծում, բայց իրականում դառնում ինչ-որ մեկը գալիս է եւ խոչընդոտում է։ Ինչ-որ մեկը խոչընդոտում է իր ծրագրերին։ Կարողացա լավ կիսել, մի քիչ խառնենք ուրեմն։ Տեսնենք արդյունքում ինչ է լինում մայիսին, ինչ որ այս վիճակը կպարզվի կույսերի համար, թե ոչ։ Շատ տակրկիր բաներ եմ տեսնում։ Տեսնում եք, այստեղ տեսնում եմ երկու կին։ Երկու կին, այդ արդեն պրոբլեմ է։ Տեսնում եմ այստեղ զառերի կարտը եւ տեսնում եմ լուսինը։ Այո, սա ինչ որ կնոջ պատճառով է։ Կնոջ պատճառով է, ինչ է տակրկիր է։ Ես մինչև այդ տղամարդու կարտը էլ տեսա, հիմա այստեղ երկու կին եմ տեսնում։ Օ, մի տարօրինակ բան ասեմ, մի շատ տարօրինակ բան եմ տեսնում, կարող է այս կինը խանդում է ձեզ, այդպես էլ է լինում, աշխատանքի վայրում էլ են լինում նման բաներ, ուրիշ ոչ մի կերպ չեմ կարող ասել, ես տղամարդ տեսա մինչև այդ, ես ուղղակի զգում եմ կարտերը, այսպես ասեմ, դուք եթե նայեմ սա վերաբերում է տղամարդու, իրականում այս կինը, օձը կին էր, որը թույլ չի տալիս ձեզ կամ ճանապարհորդությունը թույլ չի տալիս, կարող է մենակ չեք գնում թիմով պիտի գնաք, չեմ կարող ասել, կամ ձեր գործին արգելք է դնում, որովհետև խանդում է ձեզ մեկ ուրիշ կնոջ նկատմամբ։ Ես այլ կերպ ես չեմ կարող տեսնել։ Տեսեք, պետք է շատ զգույշ լինել իր հետ, որովհետև ինքը բավականին բացասական եւ ագրեսիվ է տրամադրված։ Լուսինը կարող է, այո, այդպես էլ կարող է լինել։ Ես այդպես եմ տեսնում։ Հարգելի տղամարդիկ, պետք է գտնեք կնոջ հետ ինչ որ պետք է փորձեք, այսպես ասեմ, երեխա եմ տեսնում, այսինքն նոր մոտեցում պետք է գտնեք այդ կնոջ հանդեպ։ Չգիտեմ ինչպիսի մոտեցում, ես չեմ կարող նման խորհուրդներ տալ, բայց նոր մոտեցում է պետք։ Նոր մոտեցում։ Փորձեք հասկանալ ինչպես կարող եք այս կնոջի հետ լեզու գտնել, բայց ես նորից եմ ասում, եթե հիշում եք ես սկզբից որ նայում էի, ասացի, որ դուք չեք հանձնվում, դուք ձեր մտքից ամեն դեպքում չեք հրաժարվելու, որովհետև հավանաբար այդ կնոջ խոսքը չի կարող մնել վերջինը։ Եվ այստեղ տեսնում եմ, որ կարող է գտնվել մեկը, որ կարող է ձեզ օգնել։ Խանդոտ կինը կարող է լինել շատ վտանգավոր։ Բայց այո, ես այստեղ կարտերը տեսեք, էլի հուշում են զառերի կարտը եւ լուսինը, որ իրականում կինը կարող է դες համար լուրջ խոչընդոտներ ստեղծել, պետք է իր հետ ավելի զգույշ լինել։ Ամեն դեպքում պետք է զգույշ լինել, որտեղ ինքը կարող է ամեն դեպքում գոնե ձգձգել, եթե չասեմ ընդհանրապես արգելք դնել, չկարողանաք ձեր նպատակին հասնել, բայց բավականին կձգձգի եւ խոչընդոտներ կարող է առաջացնել ձեզ համար։ Լավ, վերջին կարտերն եմ հանում, սա ձեր ցանկությունն է, տեսեք, դուք ուզում եք ձեր աշտարակը կառուցել, ինչ էր որ լինի ձեր պլանը ճանապարհի, էլի տեսնում եմ ճանապարհը, այստեղ էլ տեսա աշտարակը, եթե հիշում եք մինչև այդ, դուք ուզում եք ձեր աշտարակը կառուցել, ուզում եք ինչ որ պլաններ ունեք առաջ գնալ եւ այդ կինը թույլ չի տալիս։ Չի թողում ձեր նավը շարժվի։ Խորամանկ կին է, նորից նույն բանն եմ տեսնում։ Այո, այստեղ կին է խառնված, ինքը շատ խորամանկ անձնավորություն է եւ ինքը չի թողնում, որ ձեր նավակը շարժվի։ Ես չեմ տեսնում, որ մայիսին այստեղ շարժ լինի, իրականում ձեր գործը առաջ գնա, մայիսին թերևս դուք ստիպված կլինեք այս բոլոր հարցերի հետ այո, փորձել այս հարցերում լուծում գտնել։ Աշխատանքային հարցեր էր, այստեղ իրականում անձնական չկար, բայց սա անձնականի պատճառով էլի եմ ասում։ Այդ կինը ես չեմ տեսնում, որ այդ կինը ձեզ նախանձի։ Ես տեսնում եմ, որ այդ կինը խանդում է ձեզ մեկ ուրիշի նկատմամբ։ Ամեն դեպքում այստեղ ստվերում տեսնում եմ, ուզում լավ նոտայով վերջացնել, տեսնում եմ գիրքը, դուք պետք է կարողանաք ինֆորմացիա կարողանաք հասկանալ, պետք է կարողանաք հասկանալ, թե ինչպես կարելի է այս կնոջ հետ լեզու գտնել։ Ձեզ ինչ-որ մեկը ամեն դեպքում կկարողանա օգնել։ Ես ձեզ ամենայն հաջողություն եմ ցանկանում։